Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ մենք խոսում ենք ամենակարևորի առողջության մասին եւ աշխատում ենք ուղիղ եթերում 54 89 34 է մեր հեռախոսահամարը եւ շտապ օգնություն շնիկ Արարատ գծիք tv.am մեր էլեկտրոնային փոստի հասցեն, զանգահարեք, գրեք եւ լսեք ձեր հարցի պատասխանը։ Այսօր շատ կարևոր թեմայի ենք անդրադառնում։ Դեկտեմբեր ամսից անցած տարվա մեր ազգային ժողովն ընդունեց դեղերի մասին նոր օրենք և այսօր փորձենք հասկանալ, թե ինչ տեղ է գտնում օրենքը հասարակաղաքացիների կյանքում և հատկապես որ կետերն են, որ առնչվելու են մեզ։ Այս առիթով մենք տաղավար ենք հրավիրել Հակոբ Թոփչյանին, դեղերի և բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի տնօրենն է մեր հյուրը։ Բարև ձեզ, պարոն Թոփչյան։ Շնորհակալություն, ես գիտեմ, թե որքան զբաղված եք, շնորհակալություն, որ ժամանակ գտաք և եկաք նաև մեզ հյուր։ Հասկա, ձեր տաղավարը միշտ գրավիչ է, հաղորդում բավական արդիական և մեծ հաճույքով մասնակցեք ձեր այսօրվա հաղորդմանը։ Մենք էլ միշտ ձեզ սիրով ենք սպասում, հատկապես երբ թեմաները լինում են շատ հետաքրքրող մարդկանց, դեղ այն ապրանքն է, որ երևի չկա իսկապես մի մարդ, որ չի առնչվում այս թեմային, և դեղը իսկապես համարվում է սոցիալական ապրանք, ճիշտ է, դա սովորական վաճառքի ապրանք չէ, ունի առանձնահատկությունները, հատուկ ապրանք է, և խնդրում եմ սկսենք նրանից, թե ինչ է փոխել նոր օրենքը, որը հենց մենք քաղաքացիները սկսգանք մեր կյանքում, որոնք են այն նոր հոդվածները, գլուխները, թեմաները, նորությունները, և որոնք են, որ ուղղակի վերանայվել են։ Շնորհակալություն նախ որ մենք հյուրընկալում ենք ձեր այսօրվա տաղավարում եւ այդ օրենքն եք դուք բարձրացնում, օրենքի հարցը, անկասկած օրենքը բավականին դեկտեմբեր ամսին ընդունվեց եւ այսօր ինքը դեր շրջանառության մեջ է մտնում եւ մուտքի շրջանառությունը օրենքի ուղեկցում է կառավարության կողմից սահմանված ժամանակացույցով, որի ընթացքում առողջապահության նախարարությունը եւ դեղերի փորձագիտական կենտրոնը պետք է մշակեն, հանրությանը ներկայացնեն, ստանան ընդհանուր կարծիք մի շարք կառավարության որոշումների և մի շարք նախագծերի, որոնց կիրառումը կնպաստի օրենքի հստակեցմանը դաշտում և օրենքի ճիշտ աշխատելուն։ Այո, օրենքը, ինչպես գիտեք, մեր հանրապետության երկրորդ օրենքն է, առաջի օրենքը 1998 թվականին էինք ընդունել, և ընդունման հիմնական գաղափարը այն էր, որ նորաստեղծ Հայաստանը իր առաջի ստեղծման առաջի օրվանից պայման դրվեց ազգաբնակչության առողջության հետ կապված հարցերը, այն էլ անվտանգ, որակյալ, արդյունավետ դեղերի ապահովումը։ Եվ այն ժամանակահատվածը, այն ժամանակատիրույթը, որում նա աշխատեց, նա կարծես ապահովեց այն բոլոր պահանջները, որոնք դրված էին իրեն առջև։ Սակայն, ինչպես գիտեք, հանրությունը զարգանում է, աշխարհը զարգանում է, տեխնոլոգիաներ են իհայտ գալիս, նոր դեղեր են իհայտ գալի, նոր հիվանդություններ են, և պահանջներ են փոխվում օրենքի նկատմամբ, և այդ պահանջի փոփոխությունը իհարկե բավական երկար տևեց, շուտ 10 տարի, բայց մենք շնորհակալ ենք մեր բոլոր այրերին, որոնք որ մեզ օգնեցին, անդինս մեր նախարարության, որը ամեն ինչ արեց, որ դեկտեմբերին մեր օրենքը օրենքի հեղինակը հենց առողջապահության նախարարությունն էր, օրենքը անցավ և երկրորդ լսումով օրենքը ստացավ իրեն կանաչ ճանապարհը դեպի առողջապահության ոլորտ։ Այսինքն, օրենքը ընդունվելուց հետո որոշակի ժամանակ է պետք, որ այն մտնի կիրառության մեջ, դա որքան։ Այդ ժամանակամիջոց մոտ 6 ամսվա ընթացքում ժամանակացույցով և առաջիկա 2 տարիների ընթացքում առողջապահության նախարարությունը և փորձագիտական կենտրոնի աշխատակիցները միասին կմշակեն շուտ 60 նորմատիվային ակտեր, որոնք աստիճանաբար մտնելով շրջանառության մեջ կնպաստեն օրենքի լիարժեք կիրառմանը, այսինքն օրենքը կմտնի իրական իրադաշտ, սակայն կան կետեր, որոնք որ առաջնահերթ են, որոնց հերթը չենք սպասում ավելի ուշ, այսինքն նրանք պետք են այսօր, որոնք են դրանք, եւ այդ գաղափարախոսության մեջ հիմնականում դրույթներն են դեղերի գրանցման գործն կարգը, որը կառավարության համապատասխան որոշումով շտով կմտնի շրջանառության մեջ, այդ գրանցման կարգի հետ կապված առնչվող անմիջական պատշաճ արտադրական գործունեության հետ կապված, այսինքն, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունում դեղերի արտադրությունը դա ինքը
այսինքն որոշիչ կլաստեր էր, այսինքն մեր կառավարությունը իրեն առաջ հարց դրեց դեր 10 թվականից սկսած, որ Հայաստանի Հանրապետության համար որոշիչ նշանակություն կունենա դեղերի արտադրության խրախուսումը։ Այո։ Այսինքն նպաստել դեղերի արտադրության ավելացմանը, հայրենական դեղերի շուկայի ստեղծմանը, որովհետև մեր հայրենական արտադրողները, եթե մենք 10 տիվը նայենք, ապահովում ենք միջև 5% մեր պահանջարկի, այսօր տոկոս ավելացել է, մոտ միջև 10-12% է հասնում հայկական արտադրության դեղերը։ Սակայն արտադրել, բայց միջազգային պահանջներին համապատասխան պետք է արտադրվեր, որի համար անկասկած պետք էր օրենքը։ Սակայն մինչև օրենքի մուտքը, որպեսզի արտադրությունը խրախուսենք, բարձրացնենք որակը, արդյունաբերության հարցերը, կառավարության համապատասխան որոշումով ընդունվեց պաշար ժառանգական գործունեության գաղափարախոսությունը։ Դա երկի 10-11 թվական, որից հետո… Այդքան հայտնի GMP-ն էր պաշար ժառանգական գործունեությունը։ Իսկ նոր օրենքը իր հետ տարա ոչ միայն արտադրությունը, այլ դեռ բոլոր պաշար մյուս գործընթացները, դրանք լաբորատոր փորձակնություններն են, տեղափոխումը, պահպանումը, կլինիկական փորձարկումները, այսինքն մի խումբ պատշաճ պահանջների, որոնք օրենքը դրեց իրեն առջև, և հիմա նրանք աստիճանաբար մտնելով շրջանառության մեջ կնպաստեն Հայաստանում արտադրված դեղերի որակի արդյունավետության անվտանգության բարձրացմանը։ Եվ հույսով ենք, որ մեր այսօրվա արտադրողները շուկայում, որոնք կան, որոնք ունեն հայկական GMP, հայկական պաշտաճ արտադրության հավատարագիր, արտադրության նախարարության կողմից դրանք 3-ն են, դա առաջինը Լիկվրն էր, որ ստացավ, երկրորդը Արփիմեդը ստացավ, երրորդը Ֆարմատեկը, նրանք արդեն ոչ միայն ստացան, նրանք վերահավատարմագրվեցին, այսինքն նրանց փորձակնություն յուրաքանչյուր տարին մեկ անցնելուց հետո լիցենզիան երկարացվեց, այսինքն որակը ավելի բարձրացվեց, միջազգային կառույցներ սկսեցին ճանաչել, նրանց արտահանումը ավելացավ։ Այսինքն այս նոր օրենքին շատ սպասում էին մեր դեղ արտադրողները հատկապես, դուք իրավացիք, որովհետև նրանց սպասումը նրանում էր, որ շուկան միջազգային պահանջում էր պաշտաճ արտադրական գործունեության պայմաններում արտադրել was dech որը նպատակը մեկն էր, որ այդ արտադրությունը այնպիսին պետք է լիներ, որ նա ապահովեր որակ, արդյունավետություն, անվտանգություն միջազգային ստանդարտներին համապատասխան։ Այո, այս դեպքում խոսքը հիմնականում հայտնի դեղերի արտադրության մասին է, այսինքն նոր դեղ ստեղծելու ճանապարհով մենք նույնպես փորձում ենք գնալ։ Անկասկած, մենք չենք կարող մոռանալ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եւ Սովետական Միության տարիներին մենք ունեցել ենք բավականին լուրջ գիտություն, գիտական կրթօջախներ ենք ունեցել, ինչպիսիներ Օրգանական քիմիայի ինստիտուտ Ակադեմիկ Մնջյանի անվան, բժշկական համալսարանի ամբիոնները, որոնք բոլորը մասնակցում էին դեղերի ստեղծման գործընթացին, եւ այսօր հիմա այդ ինստիտուտը մասամբ է գործում, թե իհարկե չեմ կարող ասել մասամբ, ինստիտուտը նորից գործում է, ինստիտուտում քիմիկոսները սինթեզում են տարբեր միացություններ, որպես ստանան այն մոլեկուլը, որը կդառնա դեղի սկզբնա։ Այո, այդ գործընթացին մասնակցում էր Պետական համալսարանի քիմիական ֆակուլտետի ամբիոնները, այսինքն բոլոր այն քիմիկոսները, որոնք զբաղված էին փոքր քիմիայով, այսինքն կեսակտիվ միացությունների սինթեզով, որով Հայաստանը իհարկե կայացել էր ժամանակին, ուծե մենք մի ժամանակահատվածում որոշ բաներ կորցրեցինք, բայց հիմա մենք դրան վերականգնման ենք մասնակցում։ Այսօր այդ ինստիտուտի տարածքում աշխատում է ազատ կազմակերպությունը, հայ-շվեցարական կառույցը, որը եւս ներդրումնային քաղաքականության ընթացքում ձևավորված կազմակերպություն, որը ինչքան ես տեղյակ եմ, նա եւս զբաղված է դեղերի ելանյութերի արտադրությամբ եւ մշակմամբ։ Այսինքն հնարավոր է մեկ օր էլ հենց դեղ ստեղծող, որպես մենք հանդես գանք եւ գոնե մեկ անուն դեղ համաշխարհային ճանաչում ունեցող ունենանք, եւ դա մեծ տնտեսական, այո, դա մեր հանրապետության մեջ կլինի մեծ հաջողություն, որտեղ մենք փոքր ենք, բայց գիտությունը փոքր ու մեծի հետ կապված չէ։ Պարոն Թովչյան, այդ նոր դեղ ստեղծելու բազմաթիվ օղակներով հագեցած այդ ճանապարհը եւ բարդ ճանապարհը մի շատ կարեւոր կետ ունի, որ դա փորձարկվում է հենց միանգամից առողջապահական հիմնարկներում, ճիշտ է։ Գիտեք, իշքա դեղի ստեղծման գաղափարախոսությունը ընդհանրապես դեղերի ստեղծումը բավական երկարատև process է։ Մի քանի տարիներ են ասնում, երբ միշտ 10-15, միշտ 20 տարի կարող է դեղի ստեղծումը տևի, որովհետև ստեղծման առաջին մոլեկուլից, ինչպես դուք նշեցիք, մոլեկուլի ուսումնասիրությունից, նրա ակտիվության բացահայտումից, հետագայում նախակլինիկական փորձարկումների համապատասխան ուսումնասիրություն, հետո գնում է առաջին կլինիկա
երկրորդ կլինիկա, երրորդ կլինիկա։ Մենք ունենք այդ կլինիկաները, որտեղ այդ անկասկած Հայաստանի Հանրապետությունը նոր օրենքով ընդունում է եւ պաշտպանիչ կլինիկական փորձարկման գործընթացը, որը բացում է ճանապարհ դեպի կլինիկական ուսումնասիրություններ։ Իհարկե կլինիկական ուսումնասիրությունները մենք չենք ասում, մենք բոլոր ոլորտները կընդգրկենք, սակայն առողջապահության ոլորտի գործող կազմակերպությունը, այսինքն մեր հիվանդանոցները, գիտական կառույցները, բժշկական համալսարանի տարբեր ամբիոններ, կլինիկական, նրանք անկասկած կարող են, ինչպես եւ ուռուցկաբանության ինստիտուտը, այսօր նա ուռուցկաբանության ինստիտուտը մասնակցում է կլինիկական փորձարկումների մեջ, դրսից գերմանական արտադրության դեղի կլինիկական ուսումնասիրություն, այսինքն մեր բժիշկները պատրաստ են տվյալ կլինիկական փորձարկումների անցկացմանը։ Հիվանդը տեղեկացված է լինում, որ այս դեղը, որը դուք հիմա պետք է ստանաք, կլինիկական փորձարկման շրջանում գտնվող դեղը, եւ գուցե մարդը չի ուզում փորձարկումների մասնակցել։ Ոչ մեկին դժվար պարտադիր չի կլինիկական փորձարկումների, որ իրանք բոլորին պարտադիր լինի մասնակցությունը։ Այնտեղ կա մասնակցության համապատասխան գործընթաց, որտեղ անպայման իրավաբանների կոմից մշակվում է պայմանագիրը, որտեղ քննարկում ենք բոլոր այն դեպքերը, դրական բացասական, հիվանդը տեղյակ է լինում ամեն ինչ, որ ինքը նոր դեղա փորձարկվում, ինչ կլինի, ինչպիսի հետևանքներ կարող են, հետևանքների լուծման հարցը, ապահովագրման հարցը, ամեն ինչ կատարվում է այնպես, ինչպես միջազգային ստանդարտներով, այսինքն այդ է հարցը, որ այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունը անդամակցում է Եվրասիական տնտեսական միության աշխատանքներին եւ իրան 5-րդ պետությունն է, որը մասն է այդ պետությունների ընդհանուր գործընթացի մեջ, Եվրասիական տնտեսական միությունը մի հետաքրքիր կետ ընդունեց, որին մենք նպաստեցինք, որ դա է առողջապահության նախարարության, որ փոխադարձ ճանաչում լինի կլինիկական փորձարկումների, անկախ կլինի Ռուսաստանում, Բելարուսում, Ղազախստանում, Ղրղստանում, թե Հայաստանում, կլինիկական փորձարկումները, որոնք անցնում են միջազգային ստանդարտներով, այսինքն ICH-ի երկրների ստանդարտներով, դա Ճապոնիայի, Ամերիկայի, Եվրոպայի, ինչպես նաև այն նույն գործընթացը, որ Եվրասիական տեսական միությունը ընդունեց, այդ կլինիկական փորձարկումները ճանաչելի կլինեն դեղի շրջանառության հետագա տարածմանը եւ բոլոր այդ պետություններում, այսինքն եթե մենք այստեղ փորձարկենք, դա կընդունվի նաեւ մյուս 4 երկրներում եւ 4 երկրները կճանաչեն, իսկ բացի Եվրասիական տնտեսական միությունից մեր դեղերի շուկան համաշխարհային, միջազգային այլ ինչ կառույցների անդամ է, կամ մենք որպես պետություն որ կառույցներ ենք դերերի օրենքի շրջանակներում, այսօր մեր առաջ հարց է դրված առողջապահության նախարարության նախարարի կողմից բարձրացված, որ մենք անպայման արտամակցենք այն միջազգային կառույցներին, որոնց անդամակցությունը կնպաստի մեր արտադրողների արտահանման խրախուսմանը։ Այդ կարծես մեկը պիկեսն է, պիկեսը կոչվում, պիկեսը այն կազմակերպություններն են, դա որտեղ մասնակցում են եվրոպական երկրները, ICH-ը, Ճապոնիան, Ամերիկան եւ մի շարք այլ երկրներ, Ռուսաստանը նորադիմել, մենք էլ ենք հայտնել։ Ռուսաստանը նույնպես անդամ է։ Անդամ չի, դեռ նորադիմել, Ղազախստանն է նոր դիմել, անդամակցելու մենք ենք դիմել։ Ձեր կարծիքով մենք ունենք մեծ շանսեր անդամակցելու այդ պիկես կազմակերպությանը եւ հնարավոր է ասենք, թե մենք ընդունվենք, Ռուսաստանը դեռ ոչ։ Գիտեք հարցը ինչու՞ն է, մենք ինչի ես ասի, որ շատ շնորհակալ ենք այսօրվա մեր ազգային ժողովի նախագահին, պարոն Բաբլոյանին, որը ամեն ինչ արեց, երբ որ մեր օրենքը պետքա դեկտեմբերին անցներ, այն ժամանակ ինքը անդրադառնում էր մեր մանկան ժողովի նախագահն էր, ինքը ամեն ինչ արեց, որ մենք կարողանանք այդ օրենքը անցկացնել, որտեղ մենք անդամակցության հայտ ներկայացրեցինք 12, 13, 14 թվականներին, բայց այդ ժամանակ մեր օրենքը կարծում ենք կանցնի, պատրաստ էր, անընդհատ կարծեք ձգձգվում էր օրենքի անցումը։ Եվ մենք կարծես թե դուրս մնացինք մի փուլով, որտեղ օրենքի առկայությունը մեզ ճանապարհ պայմաններ, պատադիր պայման, այսինքն օրենքը երբ պիտի լինի ժամանակակից համիջազգային ստանդարտին համապատասխան։ Եվ այսօրվա մեր օրենքի ընդունումը, որ 10 դեկտեմբերին ընդունվեց, եւ մեր հայտը արդեն ընդունվեց լիարժեքորեն, մենք հիմա կանթամակցենք սեպտեմբերին, մենք սպասում ենք այդ կազմակերպության պատասխանին արդեն։ Ոչ թե պատասխանին, չէ, սպասում ենք նրանց էքսպերտներին, որոնք պետքական
Հայաստանի Հանրապետություն եւ փորձարկման Եվ դա երկարատև process է լինելու։ Դա մի քանի տարի կտևի, որովհետեւ դա միանգամից չենք կարողանա հաղթահարել, անկասկած մենք ունենանք որոշակի հարցեր, որոնք պետք է մենք հարթենք, ինչպեսին դուք նշեցիք, պատշաճ տեղափոխում, պատշաճ պահպանումը, այսինքն դեղատնային ցանցի կարգավորումը, արտադրությունների, այն արտադրությունների պատշաճ գործընթացին անցկացնելը, որոնք այսօր կան Հայաստանում, այսօր Հայաստանում լիցենզավորված մոտ 22 արտադրություն կա, բայց 3-ն GMP ստանդարտ։ Այն մյուս կազմակերպությունները ևս պետք է անպայման դառնան GMP ունեցող կազմակերպություններ, կամ ներկայացնեն ժամանակացույց, երբ կդառնան, որպեսզի մենք այդ բոլոր փաստաթղթերով հաստատենք, որ Հայաստանի Հանրապետություն դերերի ինչպես շրջանառության, այնպես արտադրությունը կիրառում է մոտ միջազգային ստանդարտներ։ Պարզ է։ Պարոն Թոփչյան, ստացվեց, որ մենք ավելի ընդհանուր թեմաների ենք անդրադառնում, բայց հենց դեղ գնողին հետաքրքրող հարցերին անդրադառնանք։ Այդ նոր օրենքում շատ կարևոր տեղ է հատկացված կեղծ եւ անորակ դեղերի շրջանառության կասեցմանը։ Կեղծ, որոնք են համարվում կեղծ դեղեր, դուք ասացիք, որ գրանցումը ամենակարևոր պայմաններից մեկն է։ Այն դեղը, որը չի գրանցվում Հայաստանի Հանրապետությունում, համարվում է կեղծ։ Գիտեք ինչ կա, տեսեք, կեղծ դեղը ինքն ունի իր բնութագիրը եւ օրենքի մեջ տրված է կեղծ դեղի լուրջ բնութագիրը։ Ես իհարկե բառացիորեն չկարողանամ վերարտադրել ամբողջ այդ սահմանումը, բայց այնտեղ գաղափարախոսությունը մեկն է, որ պետք է կեղծումը կարող լինել որակի ցուցանիշների հետ կապված, այսինքն բաղադրության, բաղադրատարերի իսկության եւ այլն, կեղծումը կարող է փաթեթավորման հետ կապված լինել, այսինքն երբ կեղծում ենք փաթեթի իսկությունը, տարածեւ, տարատեսակը, գույնայինը, կեղծում ենք ցուցանիշ ցուցմունքները դեղի հետ կապված, այսինքն իրեն կիրառման, կեղծում ենք արտադրողի հետ կապված հարցեր, որ թե որ փաթեթը, դեղի փաթեթը ընդգրկում է մի շարք ցուցանիշներ։ Երբ որ դուք դեղը վերցնում եք, դուք դեղի վրա նայում եք, միանգամից պետք է ուշադիր նայեք, թե այդ տուփը, որ դուք վերցրեցիք, ինչ որ մի տարբերվում է արդյոք նախկինում վերցած ձեր տուփից, գույնային տեսակով, գույնի կոլորը, ինտենսիվությամբ, տարաչափով, թղթի որակով, հետագայում եւս պետք է նայեք այդ բոլոր ուշադրության հետ առնչվող են, իհարկե մեր սպառողը միանգամից գուցե եւ չկարողանա տարբերակել, սակայն ես գիտեմ, որ դեղատան աշխատողը պարտավոր է այդ առաջի հանդիպումը կես դեղի հետ ինքը իսկույն պետք է զգա եւ ահազեկի իրազեկի մեզ, որ մենք ունենք կես դեղ։ Կես դեղը որ այդ հայտա գալի, իհարկե առողջապահության նախարարություն հատուկ հանձնաժողով կա, որը շրջանառությունը դադարեցում են, հավետ հավաք է կազմակերպում, սկսում ենք ուսումնասիրությունը, ընթացքը մտնում են գործի մեջ, մտնում իրավապահ մարմիններ, անկասկած նրանք պետք է մասնակցեն տվյալ գործընթացի մեջ։ Պարոն Թոփչյան, մենք մի քանի անգամ վերջին մի քանի տարում լսեցինք, որ այսինչ երկրում, ասենք թե Մերձբալթյան ինչ որ երկրում, ես չեմ հիշում կոնկրետ որտեղ, այդ տամիֆլուի հետ կապված կամ մյուս դեղամիջոցների կեղծ խմբականակ է հայտնաբերվել, դրա համար արտադրողը հավաքում է բոլոր այն տեղերից, որտեղ բաժանվել է, դա անկախ նրանից Հայաստանում հենց այդ կեղծերից կային թե ոչ, հավաքում է արտադրողը։ Մեր երկրում եղել է նման դեպք, որ մեզ մոտ հայտնաբերվի եւ ասենք թե Մոլդովայում սկսեն հավաքել։ Մենք վերջերս 16 թվականին, թե հայտնաբերեցինք շրջանառության մեջ Սերվիայի դեղի պրեստանսը, հայտնաբերում հետևյալն էր, որ իրա փաթեթավորումը չեր համապատասխանում ընդունված փաթեթին։ Իսկ բաղադրությունը, բաղադրությամբ հետագայում իհարկե մենք ուսումնախոր ուսումնասիրեցինք, ինչպես է արտադրող ուսումնասիրեց, մենք փաստեցինք մեր իզրակացությունը հետևյալն է, որ բաղադրությունը համապատասխանում է, սակայն դեղը ժամկետն անցի, այսինքն բաղադրության տեսակետից կա դեղի ազդեցության մեջ կարող լինել փոփոխություններ։ Ինչպիսի փոփոխություն, ինչպիսի բացական ազդեցություն, դա արդեն Աստված տա, որ չլիներ այդպիսի, այսինքն ծանր դեպքեր չունենայինք, սակայն կար քանակական նվազություն, իհայտ է եկել միջանկյալ դեղին ոչ բնորոշ միջանկյալ խառնուրդների արկայություն, այսինքն տեսեք այդ ժամանակ մենք ազանգը միանգամից եղել է, անկասկած եղել է, եւ արտադրողին, արտադրողը միանգամից մեզ դիմեց իրեն առաջարկով, որ մենք առազգաբնակչությանը դիմեցինք հետ հավաքի ապահովումը, ով ուներ նմանը, եւ փոխարինեցինք
արդեն գնել եւ օգտագործել է այդ կեղծ դեղը եւ ասենք թե կամ արդյունավետություն չի եղել կամ եղել է վատ հետևանք այդ մարդկանց փոխհատուցումը ինչպես է ընդհանրապես աշխարհում ընդունված ես հայաստանում երբեւե չեմ լսել որ որևէ մեկը նորից այդ դեղատներին հարցում անի թե այդ կեղծ խմբականակից քանի օրինակ էր վաճառվել ովքեր էին գնորդները եւ այլն ես չգիտեմ դա հնարավոր է ընդհանրապես կազմակերպել Գերդերի շրջանառությունը կա։ Եվ ընդհանրապես փոխհատուցումը, իհարկե, թե ինչպես մենք փոխհատուցենք, այդպիսի դրույթներ հատուկ չկան մշակված, բայց տեսեք տվյալ դեպքում փոխհատուցումը մենք հետևյալ ապահովեցինք, որ եթե դեղը, որ ինքը վերցրել է, նույնիսկ չնչին կասկած ուներ, որ սա ինչ որ չի համապատասխանում Հայաստանի գրանցված դեղա տեսակին իրապատետով եւ այլն առողջապահության նախարարության հատուկ դիմումով դեպի արտադրողը եւ արտադրողը ընդունեց եւ դեղերը բոլորը փոխարինվեց այսինքն վերադարձվեց ճիշտ օրիգինալ դեղ մեր սպարողին անկախ այ սպարողի կողմից ստացված դեղը կերծված էր թե ինչ որ մի ձևով ինքը գտնում էր որ դա որակի կարճունավետության հետ կապված խնդրեմ կար չի ազդել եւ այլն տարբեր տեսակի կամ վատ է ազդել այսինքն մենք չենք հաշվի առել այդ կետը եթե սպարողը բայց կարիքը չկա դա հաշվի առնելու չէ հաշվի առնել ենք ինչպես իհարկե տեսեք այսօր Հայաստանի Հանրապետության շուկայում արկա դեղերի վերահսկողությունը կատարվում է տեսչության կողմից մեր տեսչության եւ տեսչությունը բացահայտեց շուկայում արկայություն որ կա այսպիսի դեղ որը պատետին չի համապատասխանում որը հաստատվեց մեր կենտրոնի կողմից քանի որ գրանցման ընթացքում մենք պարտադիր ընդունում ենք ձեղի եւ որակային ցուցանիշները եւ պատետավորում այսինքն իրեն բոլոր ցուցանիշներով մենք ստուգելով հաստատում ենք որ տվյալ դեղը չի համապատասխանում Հայաստանը գրանցվածին եւ դրա հետ միասին էլ չի համապատասխանում այդ արտադրողի կողմից արտադրված դեղին ինչպես դուք նույնիսկ թղթի որակից կախված տպագրությունից կախված այդ ժամանակ հետ հավաքը պայման կատարվում է հրամանախարարի հրամանով ինչ կան դեղատներում այդ դեղը պետք է լինի մենք պետք է հետավակենք հետավակից հետո երբ որ քնչական գործունեությունն ավարտում է դեղը ուտիլիզացվում այսինքն այրում ենք ոչ իսկ այդ փոխհատուցման առաջի անգամ էր մենք դիմեցինք եւ արտադրողը փոխհատուցեց դեղը որակով որակյալ դեղով այսինքն կարծես հիվանդի հետ կապված այդ հարցը պարոն Թոփչյան հաջորդ հարցը որ հեռուստադիտողներին շատ հետաքրքրում է, կարծում եմ դեղատոմսով եւ առանց դեղատոմսի վաճառվող դեղերի մասին է։ Ի վերջո օրենքը ինչ է ասում նոր օրենքը, որ դեղերն են վաճառվելու դեղատոմսով, որոնք առանց դեղատոմսի։ Մեր հեռուստադիտողներից ես առանձնացրել եմ մի քանի հարց, որ արդեն ստացել էինք դեղերի մասին։ Մեկը գրում է՝ դեղատոմսը դեղատանը թողնելու մասին խոսակցություններ կան, դա ճիշտ է։ Սա ի՞նչ անկասկած մեր հերոստատիտողներին մեկ անգամ փաստենք որ նարգիլ հերոստատիտողներ դեղերի շրջանառությունը կատարվելու է դեղատոմսով արդեն ցանկացած դեղի բոլոր դեղերը պետքա դեղատոմսով կամ դեղեր իհարկե որոնք ոչ դեղատոմսային են մեր ռեստրում եթե մտնեն ֆարմայեմ կայքը ու մտնենք մենք արդեն պայմաններ եւ առողջապահության նախարարության կայքում մենք ամեն օր թարմացնում ենք մեր կայքը գրանցման հետ կապված եւ հատուկ առանձնացրել ենք դեղատոմսով արտադրվող դեղեր եւ ոչ դեղատոմսային վաճառվող դեղեր կներեք այսպիսով այսինքն մենք իրազեկման գործընթացը տանելու ենք եւ միշտ պետքա իրազեկենք որ մեր սպառողը ճանաչի որ դեղը կայլ դեղատոմսով որը դեղատոմ այսինքն Եվ այդ գաղափարը, այդ կետը, այդ որ դեղատոմսային է, թե ոչ դեղատոմ, որոշվում է դեղի գրանցման ընթացքում։ Այո։ Այսինքն, երբ որ գրանցումը գնում է, գրանցման հանձնաժողովը հաստատում է դեղի դեղատոմսային կամ ոչ դեղատոմսային պատկանելությունը։ Ավելի շատ դեղատոմսով չվաճառ, առանց դեղատոմսի վաճառվողներն են թե դեղատոմսով։ Ես այդպես չէի բաժանի շատ ու քչի քանակապես, այդ մոտարապես, եթե բաժանենք 40-50 հարաբերությամբ, մոտարապես 40% ոչ դեղատոմսային, 60% դեղատոմսային։ Այսինքն դեղատոմսով դեղի արկայությունը շուկայում մենք մոռացել ենք դեղատոմսի մասին։ Վերջի 20 տարիների ընթացքում կարծեք դեղատոմսը դուրս եկավ շրջանառությունից։ Դուրս եկավ, դառնում մենք կորցրեցինք մի շարք ցուցանիշներ, որոնք եւ վստահություն հանդեպ դեղի որակը։ Դեզեք եթե դե բժիշկը գրում է դեղատոմս, դուք դեղատոմսով մտնում եք դեղատուն, դեղագետը կարդում է ձեր դեղատոմսը, ձեզ հարցեր է տալիս, վերում է տալիս ձեզ դեղը դուս գրված։ Դեղատոմս այդ ժամանակ ունի իր պատկանելությունը նա պետք է մնա դեղատանը որոշ ժամանակ հսկողության հետ
կապված, այսինքն կան դեղատոմսեր, որոնք պետք է մնան դեղատանը պահպանվեն, դա քնթմրամիջոցների, քնաբերների եւ այլ հատուկ դեղատոմսերը, բացի հատուկից։ Հենց դրա մասին էր գրել հեռուստադիտողը։ Քնթմրամիջոցներով հատկապես դեղատոմսերը, ուժեղ ազդող նյութերով դեղատոմսերը, նրանք մնում են դեղատանը եւ հետագայում հաշվետվություն է կազմվում, որին հետևում են եւ իրավապահ մարմինները, որտեղ ինչպես գիտեք, թմրամիջոցների շրջանառության կարգավորման հետ կապված հարցերի հետ կապված այդ դեղատոմսի դերը շատ բարձր է։ Այո, դեղատոմս կարող են գրել բոլոր բժիշկները, տեսեք, եթե մենք առողջապահության նախարարությունը մեդակրիքալ կատարի, նույնիսկ առաջներում ասում ենք պետք է հատուկ կնիկով կնկել, կնիկը հանեցին, բոլոր բժիշկները իրավունք ունեն գրել դեղատոմս, անկախ դեղի պատկանելության, դա կլինի քնաբեր, թմրամիջոց, թե այլ, բայց պետք է ամեն ինչ հաստատված լինի։ Դեղատոմսը գրելուց հետո մենք նույնիսկ մշակեցինք այն գաղափարը, որ քրոնիկական հիվանդություններ ունեցող հիվանդներ, որպեսզի ամեն շաբաթը մեկ չդիմեն բժիշկի կամ չգնան բուժք, մի քանի անգամ օգտագործման մեկ դեղատոմսին նույնիսկ տվեցին հնարավորություն, որ ինքը երկարաժամկետ աշխատի, այսինքն որտեղ նշված է դեղատոմսի ժամկետը, սակայն դա չի նշանակում, որ եթե դեղատոմս տվել ենք երկարաժամկետ 3 կամ 4 ամսով, բժիշկի պետք չի այցելել, ինչպես գիտեք, բժիշկին պետք է այցելել ժամանակ առ ժամանակ, ուստի դեղաչափի փոփոխություն կարող է տեղ ունենալ, ուստի այդ դեղատոմսը լինելու է ստանդարտ, դեղատոմսը անպայման ստանդարտ պետք է լինի, եւ դա լինելու է։ Նույնիսկ ավելին, մենք այսօր պիլոտային ծրագիր եմ իրականացնում նախարարության կողմից առողջապահության, էլեկտրոնային դեղատոմսն է սկսում Հայաստանում աշխատել։ Այսինքն էլեկտրոնային դեղատոմսը արդեն մի քայլ առաջ է թղթային ձև էլեկտրոնային դեղատոմսը, որով կդրվի եւ հաշվառումը, ճիշտ բուժական սխեմաների կիրառումը, ճիշտ դեղերի նշանակումը, կբարձրանա պատասխանատվություն ինչպես բժշկի դեղ դուս գրելու, այնպես էլ դեղագետի դեղ բաց թողելու մեջ։ Այսինքն էլեկտրոնային առողջապահության ընդհանուր այդ ծրագրից մի մաս է։ Այո, մի մաս է։ Եվ բացի դրանից էլեկտրոնային առողջապահության ծրագիրը իր մեջ կընդգրկի եւ մի բաժին, որը նախարարությունը եւ մենք բարձրացրեցինք, մենք ազգաբնակչությանը դիմելու ենք, որ բոլոր այն կողմնակի երևույթները, որոնք իրենց համար անսպասելի էին կամ իհայտ են եկել դեղի ընդունման ընթացքում, դեղի որակ անարդյունավետության մեջ կամ ինչ-որ կողմնակի ազդեցություն դրսևորման, այդպես արդեն ավելի հեշտ կլինի գտնել այն մարդուն, որը կեղծ Տամիֆլյու էր խմել եւ իրեն չէր օգնել, այո, եթե այդքան հետեւողական լինեն։ Պարոն Թոփչյան, այստեղ նոր հարց ենք ստացել, ինչու են դեղերը Հայաստանում ավելի թանկ, քան օրինակ Վրաստանում, հնարավոր չէ մշակել մեխանիզմ այդ տարբերությունը վերացնելու համար, մարդիկ գնում Վրաստանից են դեղ գնում։ Գիտեք ինչ կա, իհարկե դե կարող ենք ասել Վրաստանում էժանեն մի ուրիշ տեղ ավելի թանկ են, իհարկե գնային տարբերությունը առկա է, ես դրա մոտ չեմ ուզում ոչ միան ասել, որ մեզ մոտ դեղերը, բայց այդքաններ այդպես էլ ինքնին իրավացի չէ, կան դեղեր, որ Հայաստանում ավելի էժան են, Վրաստանում ավելի թանկ են, սակայն սա ավելի տնտեսագիտական հարցի լուծման մոմենտ է, նախարարությունը ամեն ինչ անում է, որպեսզի հնարավորս կարողանանք դեղերի գնագույացում ու դեղերի շրջանառության կարգավորենք դեղի գինը, արդեն պիլոտային ծրագիր է մշակված նույնիսկ նախարարության կողմից, այն բոլոր դեղերը, որոնք գնվում են պետության կողմից, ապա մենք նրանք կսկսենք գնել համապատասխան գնային առաջարկներով, այսինքն ոչ թե առաջարկենք գինը, կորոշենք այդ գնի սահմաններում ով կառաջարկի մեզ պետության դեղերին, գնվող դեղերին, որը հետագա եթե դա արդարացրեց, եւ մենք առաջարկում ենք նախարարության մեծ միասին մշակել են գնագոյացման փուլայնությունը, ուսումնասիրելով տարբեր պետությունների փորձը, մեր նման պետությունների, ինչպես ազգաբնակության տեսակետից, մագետը, այնպես էլ մեր դիրքով հետ կապված, կամ բոլոր պետությունների, մենք ռեֆերենտ գների հարց կա, եւ այլ տարբեր ձևի գնագոյացման ճանապարհներ կան, իհարկե այդ ուսումնասիրությունները կատարվում են, եւ ժամանակի ընթացքում, եթե մեր պիլոտային ծրագիրեն կարդարացնի, ուստի անպայման գների կարգավորում կմտնի հայկական շուկա, որի ընթացքում մենք կունենանք նորից, չենք ասի Վրաստանում էժաներ տել, այլ գոնե կունենանք սահմանային գներ, որոնք չեն թույլ տա գնի մեջ մի քանի անգամ գնի ավելացման հետ կապված հարցեր։ Հաջորդ հեռուստադիտողը գրում է. Բարև ձեզ, պարոն Թոփչյան, փոստով հնարավոր է դեղորայք ստանալ, եթե այո, ինչ քանակով։ Այս հարցը այսօր արդիական է, եւ կարծեք թե տեղին էր, մենք աշխատանքի այդ առումով իմ աշխատակիցների հետ միասին այդ հարցն էին քննարկում, որտեղ այդ հարցը այսօր
մենք ունենք եւ այո եւ ոչ պատասխանները։ Որովհետեւ փոստային առաքումը սովորաբար ընդունված է, որ հանդիսանում է կեղծ դեղերի շրջանառության ճանապարհներից մեկը։ Որտեւ ինչպես գիտեք, կեղծ դեղերի շրջանառության ժամանակ փոստային առաքման մենք չունենք ճանապարհ, չենք կարող հետևել, որտից եկավ, ուր գնաց դեղը, որտեւ դեղ կեղծ դեղերի եթե արտադրությունը մենք նայենք, դա արևելքն է։ Չինաստան, Հնդկաստան, ամենաէժան արտադրություն եւ լավ ստեղծող, դա ոչ թե մեր իմ կարծիքն է, այլ միջազգային հանրության կարծիքն է։ Տարածումը գնում է դեղը գնում է դեպի Ամերիկա, ընդառաջ Կանադա, Կանադայից սկսում է վերադառնալ Եվրոպա, այսինքն որպեսի իրեն հետագիծը կարծեքս է կորցնի, թե որտից է ինքը սկսվել եւ որտեղ է ինքը վաճառվում։ Բայց այդպես օգուտ լինում է։ Հա, շատ մեծ օգուտ։ Պաստորան, այնքան մեծ են ծավալները, որ օգուտ լինում։ Ծավալները շատ մեծ են եւ բավականին մեծ շրջանառություն ունի կեղծ դեղի շը եւ այստեղ դեր ունի եւ փոստը։ Որտեղ փոստային առաքման ժամանակ դուք կարծեք թե պատվիրում եք մի կառույցից դեղ, որի որակի հետ կապված դուք ոչ մի վստահություն չունեք եւ ինֆորմացիա չունեք։ Այս հարցը իհարկե օրենքը լուծում է եւ մյուս հարցը, օրենքը թույլ է տալիս, որ յուրաքանչյուր անձ քաղաքացի կարողանա իր հետ իրեն պահանջների այդ կապված մինչև 5 դուպ 3 անուններ վերելու։ Միաժամանակ մենք թույլ ենք տալիս եւ եթե բուժումը իրականացված է այլ երկրում, որ այսօր շատ տարածված է բուժման հետ կապված, մինչև 5 դուպ 3 անուններ, նաեւ սովորական օթային չվերտեր։ Այո, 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 բայց իհարկե այն դեղերը, որոնք հոգի մեջ են, որոնք հոգի մեջ են, բայց եթե դուք հոգի մեջ դեղ եք բերում եւ դες նշանակել են, ուստի դուք պետք է ունենաք այն բոլոր փաստաթղթերը, որ դուք դա ինչպես եք ձերբեր եւ այդ ժամանակ ես թույլատրվում է հիվանդի հետ տրալ դեղը բերելու։ Միայն հոգեմետ դեղերի համար է պետք այդ։ Այո, այդ թույլատրություն հստակ։ Առանց դեղատոմս, այսինքն դուք կարող եք բերել, ինչ դեղ ասեք, որը վերցնեք, ընդառնեք, ունեք շատ տարածված է ջեր միջես նող դեղեր հետները բերել, վիտամինները դա նշանակություն չունի, ինչքան ուզում եք կարող եք բերել, կամ դեղեր հակաալերգիկ, հա, ինչ առօրյա ձեզ համար անհրաժեշտ։ Նույնը փոստով, մինչև 5 դու, մինչև 3, 5 դու 3 անուն։ Փոստը հենց բարդությունն է այդ եկել, որտեղ հայկական փոստը մեծ պայմանա դնում, որ ընդհանրապես փոստային ծառայության ճանապարհով ստացումը, մենք պետք է դարձը լուրջ ուսումնասիրենք ու միջազգային փորձին հիմնվելով կատարենք ճիշտ որոշում, որտեղ ես նորից եմ ասում։ Եկ այստեղ մենք այսինքն փոստով հնարավոր է ավելի շատ, քան մեծ քանակի մուտքը ավելի շատ կարող լինել։ Հետո գիտեք, նա ինքը չի վերհսկվի, դուք ամեն օր կարող եք փոստով դեղ ստանալ եւ այդ դեղը հանել շուկա։ Դա կստացվի, որ դուք ձեր շուկայում կունենաք չգրանցված դեղ, շրջանառություն, այո։ Բայց իհարկե մենք այդ հարցը կանդրադառնանք եւ այսօր այդ հարցը արդիական է եւ դրա լուծումը անպայման մենք կորոշենք ճիշտ տալ լուծումը հիմնվելով միջազգային փորձի վրա։ Այո, հաջորդ հարցը, պարոն Թոփչյան, ի՞նչ անի մարդը, եթե բժիշկը նշանակում է այսինչ դեղը, բայց դա Հայաստանում չի վաճառվում։ Փոստով ստանա։ Ճիշտ ասած, մենք այդ հարցն էլ էինք ուզում կարգավորել։ Իհարկե չգրանցված սովորաբար բժիշկը պետք է նշանակի այն դեղը, որ Հայաստանի Հանրապետությունում գրանցված է։ Դուք գիտեք, չկա այդպիսի դեղ այսօր Հայաստանի Հանրապետությունում գրանցված, որը չլինի։ Իհարկե կան, գուցե շատ նոր դեղ է, նորը դուս եկել շուկա, օրիգինալ դեղ է, հայկական շուկաներով փոքր, ինքը չկա։ Այդ ժամանակ մենք իրավունք ունենք թույլատրություն նախարարի հատուկ հրամանով, մենք կարող ենք հիվանդության հետ կապված, դրանք կոչվում են որբ դեղեր, որթ հիվանդությունների ժամանակ, շատ հազվադեպ, եւ մենք իրավունք ունենք թույլատրելու, տեղափոխել այդ դեղը Հայաստանի Հանրապետությունում հիվանդի բուժման ապահովման համար։ Այսինքն այնպես չի, որ արգելքա չկա, ուրեմն չկա, չէ, եթե չկա, եթե կա հնարավորություն դեղի օրինական տեղափոխման, նախարարությունը դրա թույլատրությունը կտա յուրաքանչյուր դեղի հիվանդի հետ կապված, եթե դա հիվանդին պետք է։ Այո, պարոն Թոփչյան, կեղծ դեղերի շրջանառության գործում որքան դեր նշանակություն կարող է ունենալ ջեներիկ դեղ արտահայտությունը։ Դուք նշեցիք օրինակ, որ արևելքը կեղծ դեղերի ամենամեծ շուկան է, եւ Չինաստանը, եւ Հնդկաստանը, եւ գաղտնիք չէ, որ մեր պետ պատվերով ստացվող շատ դեղամիջոցներ, այդ թվում եւ պատվաստանյութեր հենց Հնդկաստանից են ներգրվում եւ գիտեք ինչ վերաբերվում է, ասում նախարարությունն ամեն անգամ ասում է, որ դա GMP ստանդարտներով արտադրվող դեղամիջոցներ են եւ նշանակություն չունի, որ վրան դրված է, որ Հնդկաստանում է արտադրվում։ Եկեք այդ հարցը այսպես տնենք։ Անկախ դեղերի արտադրություն, ես պատահական չեմ ասի Չինաստան եւ Հնդկաստան, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգների իման հզոր պետությունը իրեն դեղերի արտադրության մոտ 50% տեղակայել է Հնդկաստանում։
Այսինքն հնդկական արտադրողները չի նշանակում հնդկական արտադրող, ուրեմն դա համբորակ է։ Այո։ Իհարկե, Հնդկաստանում նորից եմ ասում, նույն Pfizer-ը, նույն Glaxo-ն, Sanofi-ն, Servier-ն, ճանաչված շատ հնդկական ունեն հնդկական արտադրատարածքներ Հնդկաստանում, միայն մի բան կա, նրանք բոլորը վերհսկվում են այդ պետությունների վերհսկիչ կազմակերպ օրգանների կողմից։ Այսինքն Food and Drug Administration Ամերիկայի, FDA-ի կոչվածը, ինքը ունի հատուկ գրասենյակներ բացված Հնդկաստանում, որոնք ուղղակիորեն մասնակցում են դերի արտադրության վերահսկմանը։ Այո, հիմա ինչ վերաբերվում է մեր հետ կապված Հայաստանի հանրապետ ունի վերահսկողություն։ Հայաստանը չունի, բայց Հայաստանը հիմնվում է այդ վերահսկողության վրա, եւ Հայաստանը, Հայաստանի գործընկերը հանդիսանում է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ԱԱԿ-ն, ԱԱԿ-ն նախավորակավորման, եթե մենք ունենք ԱԱԿ-ի կողմից, որ նա նախավորակավորում երաշխավորագի, դա մեզ համար հանդիսանում է հիմք, որ մենք գործ ունենք որակյալ արտադրողի հետ, իսկ առավել եւս պատվաստանյութեր, ես խնդրում եմ պատվաստանյութերը համարեք, որ պատահական պատվաստանյութ Հայաստանի Հանրապետություն չի մտնի։ Այո, այո, որովհետեւ ծնողներից շատերը միշտ այդ հարցը բարձրացնում են, եւ Տիկինգայանը Սահակյանն էլ մեր եթերից մի քանի անգամ հավաստիացրել է, որ մենք կարող ենք վստահ պնդել, որ նախարարությունը չճանաչի անճանաչ չօգտագործված պատվաստանյութ Հայաստանի Հանրապետություն չի թույլատրի, որ մտնի։ Հաջորդ հարցն եմ ընթերցում, բարի երեկո, ես կուզեի հասկանալ, թե ինչպես է կատարվելու վերահսկողությունը։ Օրինակ անտիբիոտիկների համար այսքան ասում են, որ առանց դեղատոմսի չի վաճառվի, բայց ես հենց երեկ եմ դեղատնից հակաբիոտիկ գնել, եւ որևէ մեկը ինձ չի հարցրել, իսկ ուր է դեղատոմսը։ Հիմա եթե դուք ինձ ասեք, զանգահարեք թեժգիտ, դիմեք համապատասխան մարմիններին, ես կասեմ, որ ես այդքան ժամանակ չունեմ եւ ոչ էլ վճարվում եմ այդ գործն անելու համար։ Ով պետք է վերահսկի մանրածախ շուկայի առևտուրը եւ ինչպես։ Տեսեք, մանրածախ ես ինչպես նշեցի, դեղերի օրենքը եւ անդրադառնում է դեղատոմսին, այսինքն դուք նշեցիք դեղատոմս ոչ դե արդեղատոմսի կամ դեղատոմս ու դեղերի ցուցակին։ Ոստի կառավարության որոշումը արդեն վերջի փուլում է, ուստի քննարկվել է կառավար շրջանների բոլոր կառուցողություններով, որոնք որ ուսումնասիրել են դեղատոմսը, իրավական կողմը, իր բոլոր կետերը եւ այլն, որ համապատասխանի միջազգային ստանդարտին, արդեն դեղատոմսը մտնում է կառավարություն, շուտով կստանա կառավարության որոշումը, որ Հայաստանի Հանրապետությունում դեղերի շրջանառություն իրականացվելու է տվյալ դեղատոմսի ձևով, տվյալ կարգով, տվյալ պահանջներով։ Այսինքն դա կնշանակի, որ մեր սպառողին, մեր երկրադիտողը կարող է հանգիստ լինել, որ շատ կարճ ժամանակ, ես չեմ օրեր ասել, թե քանի օր, բայց շատ դա օրերի կտեղեկանակ, որ մենք մի օր կսկսենք դեղատոմսով պահանջը, իսկ ով է վերսկելու տեսչությունը, եւ շատ խիստ պատժամիջոցներ է կիրառված, կիրառվելու այն դեղատների նկատմամբ, որոնք առանց դեղատոմսի բաց կունեն ոչ միայն անտիբիոտիկ, այլ ընդհանրապես դեղ, որը պետք է դեղատոմսով բաց թողնվի։ Եվ դա իհարկե պատժամիջոցը կհանդիսանա այն սկզբից, գուցե մենք մի քիչ կունենանք ցավային ցավեր, մեր այսպես դեղատան աշխատողները կունենան տուժեր, բայց դա ժամանակի ընթացքում նրանք ձեռք կբերեն այն կայունությունը, որ առանց դեղատոմսի դեղ վաճառել չի կարելի։ Այո, պարոն Թոփչյան, մեկ հարց էլ այստեղ հումանիտար օգնության, որպես հումանիտար օգնություն ստացվող դեղերի մասին, ասում եմ վստահելի են դրանք նույնպես փորձագիտական։ Անկասկած, կարող եք վստահ լինել, որ Հայաստանի Հանրապետությունը ստանում է հումանիտար ճանապարհով մի շարք դեղեր եւ բավական մեծ քանակություններով, եւ այդ բոլոր դեղերը անցնում են 100% փորձակնություն լաբորատոր, գոնե հաստատելու համար դեղի իսկության հարցերը։ Ինչ վերաբերում պիտանելության հետ կապված հարցերին, պիտանության ժամկետն է վերսկում, մենք գիտենք ումից ենք ստանում, ինչպես ենք ստանում, ինչպես ենք պահպանում, ուրեմն գումանիտար դեղերի վրա հսկողությունը ավելի կարելի ասել խիստ է, քան այն դեղերը, որոնք օրինական շրջանառության մեջ են մտնում։ Պարզ է։ Նրանք 100% փորձակնության են ենթարկվում։ Մեր ժամանակը սպառվեց, պարոն Թոփչյան, ճիշտ է, էլի էին հարցեր գալիս, բայց ներողություն եմ խնդրում հերոստատի տողներից չեմ հասցնում, այո, այդ մասին, ինչպես ասում են հաջորդ դասին, այսօրվա համար շատ շնորհակալություն, հարգելի հերոստատի տողներ, հիշեցնեմ այսօր մեր տաղավարում էր դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձագիտական կենտրոնի տնորեն Հակոբ Թոփչյանը, մենք խոսում ենք դեղերի նոր մասին, նոր օրենքի մանրամասներից, եւ պարոն Թոփչյանի խոսքից հիշեցնեմ, որ գոյություն ունի pharmaket.am կայքը, որտեղ դուք կարող եք գտնել ցանկացած հարցի պատասխան ցանկացած դեղի վերաբերյալ, այնտեղ կգտնեք նաեւ թե
գծի հեռախոսահամարը, եթե ձեր ձեռքում հայտնվում է մի դեղ, որի նկատմամբ կասկածներ են առաջացել, կարող եք միանգամից դիմել եւ ինքներդ ներկայացնել փորձակնության, չնայած գործը կազմակերպվում է պետական մակարդակով եւ հնարավորինս մեծ արդյունավետությամբ։ Այսօրվա համար մենք այսքանն ենք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին, առողջ եղեք։